մասով, ասեմ, որ ես որևէ անարգալից Արարողությունը ընդունում է ձեզ դատարանը որոշում է, որպեսզի խոսելուց դիմեք բացառապես դատարանը։ Դուք իրավասու եք, դուք դիմում եք, դուք միջնորդությունը ներկայացնում եք բացառապես դատարանին, հանրային մեղադրողին, պաշտպանին ձեր խոսքում այսուհետ հողում մի կատարեք։ Վիրավորական է, թե վիրավորական չի, դա այլ հարց է, դատական նիստի կարգը այդպիսին է, որ դուք պետք է դիմեք բացառապես դատարանին։ Շնորհակալ եմ։ Պատվարժան դատարան, այս մասով օրինակ իմ մոտ որոշակի հարց առաջանում։ Ենթադրենք ինձ առաջադրվել է մեղադրանք, որը որ ես չեմ ընդունել եւ այդ մասին հայտնել եմ քննիչին, որ ես չեմ ընդունում իմ ներկայացված մեղադրանք։ Այսինքն ինձ մեղավոր չեմ ճանաչում, ես հիմա էլ կարծիք եմ, որ որևէ հանցանք չեմ գործել, հետո հարց առաջանում։ Ես ինչի պիտի մտածեմ խախուստի դիմելու կամ վարորդային որևէ գործողությունից խուսափելու համար, որին նկատմամբ իմ սահմանադրական իրավունքը սահմանափակելու որևէ առիթ լինի։ Ես օրինակ նույն տրամաբանությամբ կարող եմ մտածել, որ վարորդի մասնակից եմ ոչ միայն ես, որպես մեղադրյալ, այլ վարորդի մասնակից է նաև տվյալ պահին քննիչը, հսկող դատախազը։ Օրինակ իմ մոտ հարց առաջանում, այդ մարդիկ, եթե իմ դեմ վարույթ են նախաձեռնում, մեղադրանք են ներկայացնում, իմ կարծիքով հանիրավի, իրանք նույնպես մտածում են փախուստի դիմելու մասին, հանրապետությունից բացակայելու մասին։ Եթե իրանց մոտ այդ հարցը չի առաջանում, ապա իրանց մոտ ինչի է հարց առաջանում, որ ես կարող եմ նման վարքագիծ դրսևորել, առավել ևս, որ ես դրա առիթը չեմ տվել հատկապես իրենց հետ շփումներում եւ հարաբերություններում։ Այսինքն ավելին ասեմ, օրինակ ես գործով ինձ հետ կապված այս քրեական վարույթի շրջանակներում, սա արդեն ստացել երրորդ դատական նիստն է, որովհետեւ մենք ունեցել ենք մի դատական լսումներ կապված իմ խափանման միջոցի հետ Ավան նստավայրում եւ հաջորդ օրը դա եղել է փետրվարի 22-ին եւ հաջորդ օրը փետրվարի 23-ին դատանը հրապարակել է իր որոշումը։ Ես ներկայ եղել պաշտպանը, մյուս պաշտպանները, նաեւ որոշումը հրապարակման պահին, բայց օրինակ հանրային մեղադրումը ներկայ չի եղել։ Իմ մոտ հարց է, որում քննարկման առարկան իր կողմից կայացված որոշումներ, մասնավորապես մեղադրանք առաջադրելու մասին որոշումը, որի հիման վրա քննարկում է խափանման միջոցի հարցը։ Այսինքն հաստատի 3 նիստերից 2-ին հանրային մեղադրում չի մասնակցել, բայց ես բոլորին մասնակցել եմ։ Այդ դեպքում հարց առաջանում, ով կարող խուսափի վարույթից։ Միգուցե այլ խուսափողներ կան, որոնց նկատմամբ պետք է ինչ-որ իրավական լուծումով հսկողություն սահմանել, գոնե այս ընթացքում հնարավոր փախուստը կանխելու համար։ Ես նման վարքագիծ երբեք չեմ դրսևորել, բոլոր դեպքերում ես ներկայացել եմ վարույթ իրականացնող բան, եւ հիմա սկսել է դատական լուծումը, նորից առաջարկ եղավ որ պահպանվի այդ խափանման միջոցը, ես կարծում եմ դա հանիրավի է, հավաստիացնում եմ դատարանին, որ օրը դատարանը կնշանակի դատական լսումներ, ես սահմանված օրը, սահմանված ժամին, պատշաճ ներկայանալ եմ դատարան, եթե չունեն ֆորս մաժորային այլ պատճառներ եւ այլն։ Այսինքն ես նման վարքագիծ դրսևորել եմ միշտ, քննիչ այդ որոշումը կայացնելուց որևէ գործոն իմ վարքագծի հետ կապված հաշվի չի առել, դատախազը քննիչի որոշումը բողոքարկելու մեր կողմից բողոքարկելու պարագայում եւս որևէ գործոն հաշվի չի առել, որևէ ռիսկի գնահատման մեթոդ չի, օրինակ խնդրեի, որ դատարանը պահանջեր հանրային մեղադրումից, քանի որ ես այլևս իրեն դիմելու որևէ իրավունք չունեմ, ներկայացնել այն մեթոդը, որով հաշվարկվել է ռիսկը, ես մենեջմենտի մասնագետ եմ եւ ինչ-որ մի բան նաեւ դասավանդել եմ ռիսկերի կառավարումը, խնդրեի իմանալ, թե որ մեթոդն է կիրառվել ռիսկերի կառավարման, իմ գործունեության ռիսկերը գնահատելու համար եւ ասենք 100 բալանոց համակարգում իմ բացակայելու ռիսկը ինչ թվային արժեք է ունեցել, օրինակ կայացնել են այդ որոշումը։ Եթե նման որևէ բան չի կիրառվել վերացական հարթությունում, արդյոք իրավունք ունի որևէ հանրային ծառայող, լինի դա քննիչ, թե դատախազը, բոլորը հանրային ծառայողներ են հանրային ծառայության մասնորեկով, որոնք ինձ որպես Հայաստանի քաղաքացու պարտավոր են մատուցելու հանրային ծառայություններ իրավունքի բնագավառում։ Եվ ես ուզում եմ իմանալ, իսկ ծառայություններ մատուցող սուբյեկտները արդյոք իրավունք ունեն այդքան համարձակ գտնվելու, հանիրավի սահմանափակելու իմ որպես քաղաքացու սահմանադրական իրավունքները։ Ես կարծում եմ այստեղ իրավունքի խախտման աղաղակող փաստ գոյություն ունի, սահմանադրությամբ ինձ վերապահված ազատ տեղաշարժի իրավունքը սահմանափակելու իմաստով։ Հիմա գանք մյուս սահմանափակմանը, որը կիրառվել է քննիչի միջնորդությամբ
դատարանի կողմից, դատարանի որոշման, որը իդեպ մենք բողոքարկել ենք վերաքննիչ քրեական դատարան, այսինքն անհամաձայնություն հայտ նաև այդ որոշման հետ կապված։ Իդեպ դատարանը ավելի մեղմ է գտնվել խափանման միջոցով վարչական հսկողության մասին որոշում կայացնելուց, քան ներկայացրել է քննիչը, որովհետև քննիչի միջնորդությամբ ես առհասարակ պետքա Շենգավիթ վարչական շրջանի տարածքից դուրս չգայի, առհասարակ պետքա որևէ հարցազրույց հրապարակային որևէ խոսքով հանդես չգայի, դատարանը որոշ նույնիսկ մեր պաշտպանական կողմի խնդրանքով որոշման մեջ այդ պարզաբանումները մեղմություն, այսինքն իրենց մոտեցումը քննչական մարմնի եւ դատախազության ըստ էության եղել է շատ ավելի խիստ միջոցներ կիրառել։ Ու հիմա կիրառվել է հետեւյալ միջոցը, որոնց պրակտիկայում նաեւ այս ժամանակաշրջանում, այսինքն փետրվարի 23-ից մինչեւ հիմա նաեւ գործնականում փորձել է կիրառվել։ Ես հիմա ուզում եմ դրանց առանձին անդրադառնալ։ Օրինակ, մի միջոցը վերաբերում է խափանման եւ վարչական հսկողության պրոբացիոն ծառայություն ամեն շաբաթ այցելելը եւ այնտեղ ստորագրություն թողնելը, որ ես ըստ էության պարտավոր եմ դա իրականացնել։ Իդեպ պրոբացիոն ծառայությունային մարմինն է, որի վրա դրված է դատանի որոշման կատարման հսկողությունը ամբողջապես, այսինքն նաև իմ հանրային խոսքի նկատմամբ հսկողություն սահմանելը, իմ հարցազրույցներին հետևելը, իմ գրառումներին հետևելը, դրանցում ենթադրյալ այս հանցագործ, չգիտեմ, սրա հետ կապված հանգամանքները պարզելը։ Ու ինչ է ստացվում, որ ես բարեխղճորեն այսօր առավոտյան այցելել եմ պրոբացիոն ծառայություն, այնտեղ ընդամենը մի ձևաթղթի վրա ֆիքսվում է օր, ժամ, ստորագրություն։ Ինչ է դրանով պարզենք, այդ պարտավորությունը իմ առաջին չի է դրանց։ Ինչ են պարզում պետությունը, իրավապահ մարմինները, իմ գործողությունները, իմ գոյությունն են ուզում պարզել։ Ես ամեն երկուշաբթի ժամը 11-ին այսօր եղել բացառություն, հայերի ակումբում ուղի եթերում։ Ամեն երկուշաբթի ժամը 22:45, այսօր 168 թեմատիկ զրույց։ Ամեն երեքշաբթի ժամը 20:00-ին անտիֆեյքում Ղազարյան versus Ղազարյան։ Իդեպ բավաթողարկումը շատ ավելի հետաքրքիր է վարչապետն է։ Յուրաքանչյուր չորեքշաբթի կամ հինգշաբթի ժամը 15:00 live news դիտակետ հաղորդաշար։ Ժամը 19:00 յուրաքանչյուր ուրբաթ ազգային անվտանգություն, գրեթե յուրաքանչյուր ուրբաթ live news ուղիղ եթեր։ Ամեն ուրբաթ ժամը 20:00 Ղազարյան versus Ղազարյան անտիֆեյքի եթերում։ Ամեն ուրբաթ 21:21 168 ճակատ հեղինակային ոդքաստ։ Ամեն շաբաթ օրը Կիրակի շաբթի կրկնություններով ամբասադոր ոդքաստ հայկական երկրորդ հեռուստաալիքի եթերում, ամեն Կիրակի ժամը 22-ի Սիմոնյան post։ Այս ամեն ինչը բավարար չի իմ գոյության մասին իմանալու համար, որի վրա պարտավորություն է դրա, չեմ ասում մյուս հարցազրույցները հրապարակային գործունեություն, որ ես պիտի մի հատ ամեն շաբաթ ստիպված լինեմ այցելեմ պրոբացիոն ծառայություն եւ այնտեղ ստորագրելու։ Ես կարծում եմ սա որևէ հիմնավորում չունեցող արգելք եւ սահմանափակում է, որը պետք է վերացվի։ Մյուս սահմանափակումը վերաբերում է իմ մշտական բնակության վայրի ընտրությանը։ Ուրեմն սահմանված է որոշման մեջ, որ ես պետք է չլքեմ իմ մշտական բնակության վայրը Երևան քաղաքի Շենգավիթ վարչական շրջանում եղբայրության 16/2 հասցեում գտնվող իմ բնակարանը։ Ես Շենգավիթ վարչական շրջանի տարածքում ունեմ մեկ այլ բնակարան, կադաստրում իմ անունով հաշվառված, հիմա իմ մոտ հարց առաջանում։ Եթե ես ցանկություն ունենամ ապրել 700 մետր հեռու իմ մյուս բնակարանում, ինչ կապ ունի, ինչ կապ կարա դա ունենա 2024 թվականի հոկտեմբերին արտահայտած իմ մտքերի հետ, որի մտքերի կապակցությամբ իմ վրա պետք է դեպի մշտական բնակության վայրը սահմանափակում, կամ ասեք Ազատեք գյուղում, իմ հայրենի գյուղում ես ունեմ առանձնատուն, ծնողների ժառանգություն ստացած։ Հիմա եթե ես մշտական բնակության վայր ընտրեմ, որ մեկնեմ այնտեղ ապրելու Արցախից այն բազմազավակ ընտանիքի հետ, որը հիմա ապրում այդ տանը։ Ինչ եմ խախտում ես, ինչ է դրանով իրավապահ ոլորտը, հանրային մեղադրողի ինչի է անհանգստացնում իմ հայրական գյուղում, իմ հայրական տանը ապրելու հանգամանքը, որ իմ նկատմամբ կիրառվում է սահմանադրական իրավունքի սահմանափակում։ Ղազարյան, կարելի է չկարողանալ։ Ուղղակի հոգևորություն այլ ոչ թե ներողություն եմ խնդրում։ Ես կարծում եմ, որ որևէ հիմնավորում գոյություն չունի, հետևաբար այս սահմանափակումը նույնպես անհիմն է, գործի հետ որևէ առնչություն չունեցող եւ ենթակա է վերացման։ Ավելին ասեմ ձեզ,
Պարզվում է, որ այս ընթացքում իմ նկատմամբ կիրառվել է նաև ապօրինի սահմանափակում։ Մասնավորապես, ես վերջերս դիմել եմ ոստիկանության, ներքին գործերի նախարարության, միգրացիայի եւ անձնագրային վարչություն իմ հաշվառման հասցեն Ջերմուկ քաղաքի բնակարանից Երևան քաղաքի այն բնակարանում ամրագրելու համար, որը դատարանի որոշմամբ հանդիսանում է իմ հիմիկա մշտական բնակության վայր։ Իսկ մերժել է գործակ կատարել, պատճառաբանելով, որ կա սահմանափակում։ Հետո եմ ես նորից նայում գործի նյութերին, այս դատական նիստի նախապատրաստելուց առաջ, պարզվում է կա քննիչի որոշում, նամակ գրություն ուղղված ներքին գործերի նախարարության միգրացիայի եւ անձնագրերի վարչություն, որով ասում է հանձնարարում են չկատարել Էդգար Ղազարյանի հետ կապված որևէ անձնագրային գործարք։ Ընդ որում ես դա անում եմ իմ հաշվառման վայրը համապատասխանեցնելով դատարանի կողմից տրված հասցեի հետ։ Եվ մեկ է ստացվում մերժում, լրացուցիչ իրավունքի սահմանափակում, որ որևէ ակտով չկա։ Սա ինչ է նշանակում, բացի դրա անիրավաչափ անօրեն լինելը, նաև իմ նկատմամբ հավելյալ միջոցների ձեռնարկում, ինչը վկայում է իմ նկատմամբ կոնկրետ սուբյեկտիվ գործողությունների փաստը։ Եվ վերջին սահմանափակումը, որը կա եւ կարծում եմ պետք է վերացվի, դա վերաբերում է ուրեմն խոսքի ազատության սահմանափակման։ Պատվարժան դատարան, ձեր ուշադրության ենք գրավում այն հանգամանքի վրա, որ երբ որ առաջին ատյանի դատարանում այս հարցը քննարկում էր, քննիչը որևէ կերպ չկարողացավ պարզաբանել եւ քանի որ հանրային մեղադրողներ ներկա չէր այդ նիստին եւ որևէ մենք բացատրություն չլսեցինք, թե ինչի է կիրառվում 490 հոդվածի բոլոր սուբյեկտների, ենթադրյալ սուբյեկտների նկատմամբ որևէ կարծիք արտահայտելու սահմանափակումը, եթե մեղադրական որոշումը, մեղադրանքի որոշումը վերաբերում է ոչ միայն կոնկրետ սահմանադրական դատարանի, այլ երբեմն առանձին դատավորների, շատ որոշակի նշելով նրանց անունները մեղադրանքի որոշման մեջ, եւ նաեւ կոնկրետ գործի, այսինքն որ որոշման հետ կապված սահմանադրական դատարանի դատավորների վերաբերյալ արտահայտված իմ հանրային խոսքը։ Խոսքը վերաբերում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ սահմանային հարցերի հանրաժողովի կանոնակարգի վերաբերյալ սահմանադրական դատարանի որոշման։ Այսինքն, եթե խիստ որոշակի է մեղադրանքը, խիստ որոշակի է ոչ միայն դատարանի մասով, դատավորների մասով եւ որոշման մասով կոնկրետ, ապա ինչի է ընդհանուր սահմանափակումը ըստ էության աշխարհի բոլոր դատավորների, դատախազների, քննչական մարմինների, որտեղ մենք հարցել ենք քննիչին, սա վերաբերում արդյոք միայն Հայաստանի Հանրապետության դատավորներին, դատախազներին, փաստաբաններին եւ չի դրվել հստակ պատասխան, որ այո։ Նույնիսկ հարցը հնչել պաշտպանական կողմից, որ այս պահին Բաքվի դատարանում ընթանում է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության եւ մեր պատանդարված քաղաքացիների դատավարությունը եւ արդյոք իրավունք ունի Էդգար Ղազարյանը հրապարակային ազատ արտահայտվել Ադրբեջանի դատավորների, դատախազների, քննիչների հասցեին եւ պարզվել է, որ ոչ։ Ես ում հասկանամ ինչու ոչ, ինչու է սահմանափակում քաղաքացու այն է հրապարակային հասարակական քաղաքական ակտիվ գործունեությամբ զբաղվող քաղաքացու գլխավոր իր գործունեության հետ կապված հատկանիշը խոսքի իրավունքը, եթե այս քրեական բարույթը հենց այդ նպատակը չի հետապնդում։ Դրանով է մեր մոտ հիմնավոր կասկած առաջանում, որ սա հենց այդ նպատակն ունի եւ սա իրավունքի եւ արդարադատության հետ այս մեղադրանքը ըստեյության ոչ մի աղերս ունենալ չի կարող։ Մենք փորձել ենք իրագործել այս որոշումը եւ կոնկրետ քայլերով, մասնավորապես որոշումը ստանալու հաջորդ օրը փետրվարի 24-ին ես միջնորդություն եմ ներկայացրել քննիչին, որպեսզի ներկայացնի բոլոր դատավորների, դատախազների, քննչական չթվարկել ցանկը նրանց ընտանիքի անդամների, ազգակցական կապ ունեցողների, խնամքի տակ գտնվողների որևէ տեղեկություն չեմ ստացել։ Դիմել եմ որոշման կատարման պատասխանատվությունը ստանձնած մարմնի, պրոբացիոն ծառայության Երևանի ծառայությանը, որպեսզի նրանք տրամադրեն ինձ այդ տեղեկությունները։ Ստացել եմ պատասխան գրություն պատվարժան դատարան, որ նրանք ինձ այդ տեղեկությունները չեն կարող տրամադրել, այդ տեղեկություններին չեն դիտապետել։ Առանձին սկսել եմ գրել գրություններ ՀՀ գլխավոր դատախազին, քննչական կոմիտեի նախագահին, սահմանադրական դատարանի
աշխատակազմի ղեկավարին, բարձրագույն դատական խորհրդի նախագահին, փաստաբանների պալատի նախագահին։ Խնդրել եմ, որպեսզի նրանք տրամադրեն իսկ տեղեկություններ բոլոր դատախազների, քննիչների, ընտանիքի անդամների եւ այլի վերաբերյալ, ընդ որում ոչ միայն մի անգամ հաստատուն ցանկը, այլ նաև տվել եմ իր բջջային հեռախոսի համարի էլեկտրոնային փոստի հասցեն, որպեսզի օպերատիվ կարգով իսկ տեղեկացնեն կադրային շարժի եւ նրանց անձնական կյանքում տեղի ունեցած իրադարձությունների մասին տեղեկություններ։ Որտեղ եթե քննիչ ամուսնալուծվում է, նշանակում է նրա կինը այլևս նրա կինը չի, հետեւաբար իմ խոսքը այդ մասով կարող ավելի ազատ լինի, կամ եթե ամուսնանում է, ուրեմն ես պիտի իմանամ թե ում հետ ամուսնանում։ Այսինքն ինչ-որ ես ինքս այդ process-ի մեջ մնալով այդ process-ի մեջ զգում եմ դրա ոչ տրամաբանական լինելու փաստը, բայց ստիպված եմ լինելու իրականացնել այդ գործողությունները դատանի որոշումը կատարելու համար։ Թե սահմանադրական դատանի աշխատակազմի ղեկավարից ես ստացել եմ մի գրություն, որտեղ ասում է, որ սահմանադրական դատանի դատավորների մասին այդ տեղեկությունները առկա են սահմանադրական դատանի կայքում։ Ես նայել եմ սահմանադրական դատանի կայքը, այնտեղ կա տեղեկություններ միայն դատավորների մասին։ Բայց ասենք, որ դատավոր Սեդա Սաֆարյանի ամուսինը նրա վարորդ, այդ մասի սահմանադրական դատանի կայքում ոչ մի տեղեկություն չկա այդ մասին, ես լսել եմ մամուլից։ Բայց ասենք, միայն Սեդա Սաֆարյանի ամուսնու մասով, բա ընտանիքի մյուս անդամները։ Այսինքն ստացվում է, որ իմ նկատմամբ կիրառվում է մի խափանմիջոց խոսքի սահմանափակման, որը չունի որոշակիություն, ոչ սուբյեկտների իմաստով, եւ ոչ այն խոսքի իմաստով, որը կարող է վերաբերելի լինել այս ամեն ինչին։ Այսինքն ես պիտի ցուցաբերեմ չափազանց զգոնություն, զգուշություն հանրային խոսքում, որ իմ ամենօրյա զբաղմունքն է պայմանավորված իմ կարգավիճակով։ Հետևաբար այս ամենի համակցությամբ, այսինքն մենք մի գործ ունենք մի սահմանափակումների հետ, որոնք չունեն հիմնավորում, չունեն որևէ տրամաբանություն, խախտում են մարդու սահմանադրական միաժամանակ 3 հիմնարար իրավունքներ, որոնք ամրագրված են ոչ միայն Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, այլ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով, եւ այս սահմանափակումների կիրառումն որևէ առնչություն չի կարող ունենալ ինձ մերսադեպող արարքի հետ, որից ես առնչություն չունեմ։ Այսինքն, եթե սա նախ ասեցի, որ 490 հոդվածը սահմանադրական դատանի հետ կապ չունի, առհասարակ կապ չունի։ Մենք էլ դատավարության հաջորդ քննելու պատվարժան դատարան խոսենք իհարկե, թե ինչ բանա տեղեկություն, ինչ բանա կարծիք, ես ինչ եմ ասել, իմ ասածի բովանդակությունը իրանից ինչ է ներկայացնում, հանրային մեղադրողի մոտ ինչ ընկալումներ են առաջացել, դա ինչի է բերի իրավական հետ, մենք դրա փուլերին մենք կանդրադառնանք։ Բայց այս փուլում պատվարժան դատարան ես ձեր ուշադրությունը հրավիրում եմ այն հանգամանքի վրա, որ կիրառված 2 խափանման միջոցներն են, մեկը իր 3 դրսևորումներով հանիրավի են, անտրամաբանական, խախտում են իմ սահմանադրական հիմնարար իրավունքները, եւ ես բոլոր հանգամանքներից, եթե որևէ խափանման միջոց չունի, շարունակել եմ դրսևորել, ինչպես միշտ, ինչպես մինչև այս պահը, պատշաճ դատավարական վարքագիծ, հետևաբար այս սահմանափակումները պարզապես խոչընդոտ են իմ հասարակական գործունեության ազատ տեղաշարժի համար, ուստի կխնդրենք ձեզ ձեր գերազանցություն, դրանք բոլորը չեղարկել ամբողջությամբ երաշխավորել իմ սահմանադրական ազատություններն ու իրավունքները, դրա դիմաց ստանալով պատշաճ դատավարական վարքագիծ, շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։ Միանում եմ պատվարժան դատարան պաշտպանյալից դիրքորոշմանը, ինչպես